Bella, will you have much? Ich kriege weg bei meiner Bella. Hallo. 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 Asubis, bu başlamakız siz kardeşim. Akın hayte, bu men gortuneng, aha bekçakan mi şahtayi hed. Artan çorsi, çorort gortiçte, bu yen tarıkım en man harçakman. İdek, Razmik Petrosyan'ı depke, yev, nuin depke kapat, mavele gazayın hed. Nusur Eğavnaev, Սուրեն Սարգսյանի հետ դեպքը իդեպես որ ես այցելել եմ իրեն 4 հոգի ֆորմայով հարցակվել են իր վրա իսկապես փորձել են հնարավորինս չափ տրավմա հասցնել գլխին հարկաստո ինքը ձևը գտել է պաշտպանվելու ու իհարկե այն վնասը որ կրել է կարող է շատ ավելի մեծ լինել Սա էլ արդեն 4-րդ դեպքն է, ընդ որում եթե նկատել եք, առաջին դեպքում խառնված են եղել Լևոն Երանոսյանի մարդիկ, Լևոն Երանոսյանը դրանից հետո հրապարակային հայտարարություն է արել, որ ով բան ասի Սերժ Սարգսյանին, ուրեմն նրա ականջը կկտրի։ Սա ուրեմն մի հայտարարություն է, որով իրենք ըստ էության մատնում են իրենց։ Լևոն Երանոսյանը ըստ էության ասում է, որ ինքը կատարում է Սերժ Սարգսյանի հանձնարարականը։ Բոլոր այս 4 դեպքերը իրար հետ կապված են, ես արդեն տեղեկացրել եմ կատարվածի մասին դեսպանատներին, տեղեկացրել եմ նրանց նաև այն մասին, որ սա իսկապես շղթա է, կապակցված շղթա, բացահայտ իշխանությունները գնում են ահաբեկչական մի այսպիսի գործողությունների նպատակը իհարկե այն մարդիկ ովքեր այս հարցակմանը ենթարկվել են նրանց դրանք որևէ խնդիր չունեն ոչ իրանց ոգու հետ ոչ իրանց պատրաստակամության պայքարը շարունակելու այդտեղ որևէ խնդիր չկա իշխանությունների եւ Սերժ Սարգսյանի հաշվարկը այն է որ իր կարծիքով սրանից պետք է վախենա հասարակ ժողովուրդը Պարզ, ինչ ասեմ, բթամիտ մի հաշվարկ, պրիմիտիվ բռնապետների հարիր մի հաշվարկ։ Մնական է, նրանք չեն հասկանում, որ այս ամենը իրականում ավելի շատ սրելու է ատելությունը ժողովրդի, հանրության, հասարակության այս ռեժիմի դեմ։ Իրենք դա կտեսնեն իրենց աչքերով։ Ուղղակի շատ վատ է, որ բոլոր բռնապետները այս դասերը սովորում են հետո, երբ որ այդ ամենը կատարվում է։ Հիմա փաստը մնում է փաստ, եւ բնական է, որ մեր հասարակությունը պետք է ադեկվատ հակահարված տա բռնապետության կողմից այս կազմակերպված հարվածներին։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ ադեկվատ պատասխան լինի կատարված գործողություններին, ասում եմ։ Արդեն եւ մամուլն է տեղեկացված դրա մասին, ձեր միջոցով էլ ենք այս տեղեկությունը հասցնում բոլորին, դրա մասին տեղեկացված են նաեւ դիվանագիտական կորպուսը Հայաստանում եւ ես վստահ եմ, որ իրենք ադեկվատ նույնպես պատասխան կգտնեն ռեժիմի այս գործողություններին։ Պարոն Զորաբյան, դուք նշեցիք, որ սա ազատամարտիկների դեպքի դրամաբանական շարունակությունն է եւ նույն ոստիկանապետի տեղակալը, եթե չեմ սխալվում, ասել էր, ով Սերժ Սարգսյանի հասցեին վիրավորական հայտարարություններ կնոջացնել, դուք նաեւ դա մեջ բերեցիք։ Եթե հիշում ենք, Արամ Մանուկյանը հանրահավաքներից մեկում այնուամենայնիվ իշխանությունների հասցեին Հələ մենք հիմա ինչ ենք մենք իրար ինչ ենք կրկնում ենք իրար բարձ ասացի ինչա կատարվել այսինքն համարում եք որ այդ ժամանակ ինչա կատարվել բարձ ասացի որ սա մի տրամաբանության մեջ տեղավորվող
միջադեպների հարցակումների շղթա է։ Իշխանության շակալները հարցակվել են ընդդիմության ներկայացուցիչների վրա։ Սա է կատարվում, հաշվարկն էլ շատ պարզ է, դրանով փորձում են իբր թե իրենց պրիմիտիվ պատկերացումներով կոտրեն համազորթական շարժման այս բարձրացրած ալիքը։ Չէ, ես մի դեպքը վերջին դեպքը, այնեղ կարծես համազգես չկա, ես ինքս չեմ տեսել, բայց կազմակերպիչները մի բաց թողում են ունեցել, նրանք չեն իմացել, որ տեսագրությունն է արվել, մասնավոր մի կամերա է դրված եղել, որը տեսագրությունն է արվել, նրանք հատուկ ընտրել են այս վայրը, որ տեսագրության դաշտից դա դուրս լինի, բայց ասում եմ, այդ մի բանը չեն հաշվարել, երևի պրոֆեսիոնալ չեն կազմակերպել, ժամանակին վայրը չեն ուսումնասիրել, հիմա կա տեսագրություն, տեսագրությունը արգրաված է եւ այդ տեսագրությամբ ոստիկանությունը 1 րոպեվա ընթացքում կարող է պարզել հարցակողի դեմ հարցակողի անձը։ Շատ շատ պարզագույն խնդիր է դրված եւ եթե դա չարվի, դա ուղղակի մի ավելորդ ապացույց կմնի, որ այս հանցագործան հետևում կանգնած է Սերժ Սարգսյանը եւ Իշխանցունը։ Դատաբժշկական ուղեգրով գնաց պարոն Սուրադյան։ Եվ ուրեմն նորից ասում եմ, որ որևէ կասկած չունենք եւ մեղադրում ենք այս 4 հանցագործության հարցակման կազմակերպման համար անձամբ Սերժ Սարգսյանը։ Հուսում եք, որ բացահայտեն այս դեպքը, այս դեպքում էլ կամերա կա։ Չէ, բնականաբար Սերժ Սարգսյանը ինքը իր հանցագործությունը կպարտակի, ինչպես պարտակել է մարտի 1-ը, ինչպես պարտակել է մնացած այլ հանցագործությունները։ Բայց այնուամենայնիվ սա արդեն խոսում փաստ կլինի, որը ցույց կտա, որ իրականում նրանք ոչ մի կերպ չեն կարողանա արդարացնել գործի պարտակումը եւ փաստորեն իրենց այս գործողությունները։ Պարզորեն ասեցիք, որ ադեկվատ հակահարված եք տալու, ինչպես է դա դրսևորվում։ Ադեկվատ հակառվածը դա այն է, այն հակառվածն է, որ պետք է մեր համաժողովրդական շարժումը տա։ Մենք գործ ունենք ահաբեկիչների, բայց մենք ահաբեկիչների դեմ ահաբեկչությամբ չենք զբաղվելու, բնականաբար, որովհետև այլապես մենք ուղղակի հավասարվում ենք նրանց եւ ընդհանրապես ահաբեկչությունը երբեք որևէ արդյունք չի տվել։ Մենք պետք է ժողովրդի հետ միասին օգտագործելով բոլոր հնարավորությունները, որ տրված են, իսկ շատ մեծ հնարավորություններ կան սամարությամբ տրված, բոլոր այդ հնարավորությունները օգտագործելով մենք պետք է կատարենք այն, ինչ որ ամբողջ ժողովուրդը վաղուց ցանկանում է, ամբողջական իշխանապողություն։ Սերժ Սարգսյանը պետք է հեռանա, իր բանդան պետք է հեռանա։ Իրան գնացել են հիվանդանոց, նախ պարզվում որ ստուգումներ են ունենալու դա ժամ է փոխում։ Դեպքում կմնա հիվանդանոց. Thank you.